Ես օգնեցի բոլորին, ես ինձ միայն չօգնեցի, Կորով տվի ամենքին, միայն ինքս հոգնեցի, Խորհուրդներով իմ խելքով, խելք հավաքած գնացին, քանի-քանի սա կյանքում, էլի ես գիժ մնացի, Ով հանդիպեց, ստացավ միթած գինի ինձանից, Լոգես գինի ճմպեցի իմ սեփական հնձանից, Ինչ եմ եղել ողջ կյանքում, հարսնակավոր, թեքավոր, Մինչ ամենքից ամենա ինձ էր օջախարկավոր, Վստահեցին շատերը, հոգիս դարձավ գախնարան, Վստահեցի ես ոմանց գախնիկ սարան ու տարան, Ուզղջում եմ ես մի պահ, սեր ու բարիք եմ ցրել, Մինչ դեռ պետք էր սեր հայցել, իսկ բարիքը վաճառել. Браво, Тагуин Алтакян и прекрасное стихотворение Фаруля Савака.